Մի վայրկյան կներեք, անգիններս, մի վայրկյան։ Շատ համառոտ Պաշտպանության նախարարության կայծակահարության հետևանքով։ Կայծակահարության հետևանքով։ Հենց ամենակարկառուն դաշտում եղնող ձեր քաղաքականներից մեկը տեղյակ է ժամանակին, չգիտեմ, եթե դա կկանխեր սա, բայց կայծակը ադբիտանող, այսպես ասենք, հա, սարքեր կա, էլի, այդ պալատքին են կապում, ես սենց բաներ կա, բայց ես չգիտեմ այս դեպքը ոնց է տեղի ունենում, ես ուրիշ այդ երկու երիտասարդների հետ առնչվող հարցին պիտի անդրադառնամ, բայց սիրելի հայրենակից, ողջույն, բարի երեկո, բարի լույսո, առավոտի լույսո, արեգակն արդար, փառք անվանը Հոր եւ Որդվո եւ Հոգուն Սրբո, ամեն, օրհնյալ ես Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, Հիսուս Քրիստոս, Աստվածն է մեր, որ նստավ ընդ աջն մեր երկնավոր Հոր եւ գալիս է, ալելույա Տեր, ամեն։ Ուրեմն սկսենք սկզբից եւ եկեղեցու հետ կապված մենք ասել ենք Էջմիածին, բայց մենք ուզում ենք մի քիչ ստրատեգիկ, այսպես հարատևող ճանապարհը բռնենք սրա, հա, այսպես ասենք, վայրը, որտեղ որ պիտի հավաքվենք հուլիսի 4-ին, շատ ճիշտ պիտի ընտրվի, որ Գարեգին բեի Փարաչյան, այսպես այդ վայրն ա դրա հետ կապվում Դիպչի Փաշինյանի փողկապին, որ հասկանան իրար, որ չէ, երրորդ ուժ գոյություն ունի երկրում, որ ասում է Գարեգին բե, դու քրեական պատասխանատվության էլ պիտի ենթարկվես։ Դուք թալանել եք երկրի ամենաբարձր սրբությունները, սպանել եք Ներսես Պոզաբալյանին, հենա վիդեոյի մեջ կա Վզգոյի Սպայկի հետ որ քայլում են, հա, մենք գիտենք ով ում բարեկամն է, արդեն մի քանի անգամ ասել ենք, չենք անդրադառնալու։ Եվ սրա հետ միասին Պոզաբալյանի սպանությունը, որ ծածկել է Աննա Վարդապետյանը։ Հիմա լրագրողուհի ագենտներ, դուք գիտեք, որ արդեն ափից թափվել է, որ ազգային դավաճանության համար միկրոֆոնով, բանով մի օր հավաքելու ենք, տանենք ձեզ։ Որովհետև շատ հարմոնիկ է ձեր եւ Բաքվի արարքները։ Այսպես Օմզի օրենքով ասում է, անում եք։ Դա իր տեղին։ Ասում է Փաշինյան, չգիտեմ, թուրքին շնորհավորել ես, բայց երկու երիտասարդ են տայել, տո այ պոզավոր։ Փաշինյանը պետք է էթա կնգա երեխեքի հետ սահման պահի, միլիարդներով դրամ ա դրել, մարդ չի դառնում սահմանապահդ։ Ինչի՞ չես դու ասես, սահմանապահ զորքերի շարքերում հրամանատար աստիճանի վրա կա ղարաբաղցի։ Էսի խնդիր ա, պարոն վարչապետ։ Հիմա մենք նայելու ենք սրա դիսեկցիան, հա, դիակա հերձում ենք, այսպես ասեմ, բժիշկները այդ տեսակ թող հասկանան, դիսեկցիայի ենք ենթարկում։ Սիրելի հայրենակից, 1, 2, 3, 4-ը կետ ունի երկու պատանիների առևանգելը։ Առաջինը, որ ազրբեջանցու հերթական սադրանք եւ գործողությունն է եւ կրիմինալ ակտն է, հա։ Եւ այստեղ մեջբերում անեմ, նշեմ, որ ես չեմ կարծում թուրքի հսկողության տակ այդքան էլ անհրաժեշտ էր լիներ, որ վզկոտին տային, օչխրին ման տանեին երեխեքին։ Ես կարծում եմ Հայաստանի Հանրապետության տարածքից են տարել։ Կամավեր։ Էտա բաց էլի, երբ ուզեն կգան մարդ կտանեն, ասեց, հաջորդ օրը 15 հոգի մարդ տարան, թե ինչքան։ Հա, դե 10։ Ստեղ հարց է առաջանում ազգային անվտանգության ծառայության բառանապետ Կանչի մոտդ Փաշինյան, հանի այդ մարդուն շարքերից։ Ստեղ հարց է առաջանում, սիրելիս։ A, A, կոնկրետ որտեղից են տարել։ B, մոտիվ կարող է լինի քաղաքական, ինչպես 15 զինվորի այրել։ C, վաճառվել են երեխեքը Յաշմայի հետ, Ղարաբաղցի սահմանապահի հետ կամ տեղացի, այ իմ պապկեն կորցնող փող գնդոյի նմանի ձեռով։ Փողով։ Եվ D, սահմանապահ զորքերի հրամանձնակազմը ակոմպիտանտ իմպիտանտ է։ Այ այդ վերջինը տորթի վրայի կրեմն է, թող մի քիչ նստի տեղը։ Մի քիչ նստի տեղը։ Այդ չորսը կետերը մի հատ նայի, սիրելիս։ Ներողություն, ծխել կարելի էր, չէ՞։ Մերսի ջանիկ։ Հա։ Այստեղ պարզ դասընթացներ եք անցել, պարոնայք։ Արա, Facebook-ով live։ Հիմա հարց է առաջանում։ Նախիրով տարել են։ Պարոն Աբբաս, նախիրով անհայտ ոչ մեկը, տո Փաշինյանը ով է իմանա դու, որպես սահմանապահ, հազար ներողություն, պարոն վարչապետ։ Դու ինչ գործ ունես այս գործի մեջ։ Ինչի՞ պետք է ինքը իմանա նախ, թե այդ անհայտ գոմը որտեղ է, սիրուն կաֆել արած բան, 4 հատ էլ բայևո երեխեքից ավտոմատը, մատը ցքանին, ёб твою мать։ Շարժվավ կրակի, անհայտ տեղ գոմ։ Քանի հատ յաշմա ունես, որ բերեկցել ես նախիրը, որ արած են։ Աբբաս։ Արա դուք ռսի գործակալություն եք երկրում, ածը։ Կոնկրետ ու կարճ։ Փա Նիկոլն ա, բայց Նիկոլին բա որ շուռ տան մեր պագոնը ինչ կլի։ Տար կոխին դեղ արևը որտեղ չի փայլում։ Ասում եմ երկու երեխա են տարե։ Հələ շարվեք։ Նիկոլ անունը ով տվեց, խնդրում եմ բանակային այն հասկացող տղեկին, ով ասեց, տենում ես Նիկոլ, մի հատ դիր բերանին ընկեր հայկական։ Ուզում ա կենտրոնի մլիցա մայորն ըլի, ով ուզում ա, եթե դուք պագոններով եք մենակ իհարկե, բանակայիններով ու անվտանգության ապարատ, դուռը փակ, հեռախոսները քարտուղարուհու մոտ, փակ ժողով ա, չէ՞, պագոններով եք, հենց ասեց Նիկոլ, սիլլի բերանին մի հատ, լեն չափալախ, Նիկոլ արա, բանակը դու ես պոզավոր կոտոշ, կնգատ տեղը չգիտես, ուր մնաց 13-14 կիլոմետրը պահես։ Աբաս ուր են երեխեքը։ Պարոն վարչապետ, պարոն Արմեն Գրիգորյան, դուք ուրիշ տեսակ եք հունից հանելու մեզ։ Անդրադարձեք պարեկային բազա դասընթացին։ Գնա նայի դրություն, անցը դու բանակային չես, չէ՞։ Մի հատ նայի այդ վիդեոն, գնա կանգնի, որ դու երեխեքին տարել են, կանչի ասա՝ «Այ բջջի վաստակ»։ Բա ուր էիր դու։ Դու փշալարը պտի կապեիր Վիլիսի ոռին ռուլոնով, պտի տանեիր լենթիկները կախած։ Իդա վտանգավոր տարածքը արգելված ա մուտքը, 500 մետր ապահովել ես։ Իդ 500 մետրը ոնց է, ֆրանսիացին քեզ սենսորներ ա տվել, պապա, ուրտեղ ես կոխե էդի։ Մեր գործընկերների մոտ մեզ խայտառակեցիք։ Հարց. Պարոն Սասուն Միքայելյան, պարոն Սուրեն Պապիկյան, գեներալ-մայոր, գեներալ-մայոր, ախպեր, գեներալ լեյտենանտ էլ ունես, բանակ, զարգանաս դու։ Հարց. Բանակայինի և ԱԱՑ-ի մեջ ուրա շեմը, էդ շեմը բռնաբարել ա հենց Նիկոլի ադմինիստրացիան, ազգային անվտանգության ծառայության ռսի սապոգը նորից դնելով սահմանից։ բանակայինի կորպուս պիտի անի, ասում եմ դա։ Չզարմանաք, եթե վաղ Ալեն Սիմոնյանի կոշիկի նասկիներից, գալուստիկից քաշելով, այդ ԱԺ-ի Փիլաքյաններից ղժժալով քաշի տանի թուրքը։ Չզարմանաս։ Բա էս ուր ա եթում էս գործը, ախպեր։ Մոլորվել են կակաչներ հավաքելուց, հեռվից աղջիկների բդիկներին նայելուց գերեվարվել են։ Հայաստանի տարածքից ա տարե այ անասուն։ Ում ես դու պատմությունը դու ես պատմում։ Ո՞ւր են երեխեքը, Աբբաս։ Նիկոլ անունը ով տվեց, ով չսիլեց բջի տղա լի արա։ Եթե պագոն ունես վրեդ, ասա հերիք եղավ արա։ Երեխեքին են տանում երկուս մեկ։ Բխես հագե այդ պագոնը, Ներկարարյան։ Ինչի կորցրիր պապկես։ Երրորդ հարկից առաջի հարկ։ Իմացող այսօրվա գեներալը գիտի դու ով ես։ Ես է գիտեմ դու ով ես զուգարանում կոֆե խմող։ Ո՞ւր են երեխեքը ղարաբաղցի ձեր տունը թուրքին ծախած, քեշ փողը ջեբդ, Նիկոլը մեզ պիտի ապահովի, նայի դոմիկում եմ ապրում։ Այ ապուշ, ամաններն էլ եք լվացել, վիդեոները կա, որ թուրքի հարսը կա խանում, bizim hanım ha, bu diş, bu şeyleri, çabak filan, çengel filan bırakmış da ermeni ha, bu da hediye քեզի, նվեր։ Տան օժիտը իրա մաքրե, ու պորկեն արե, բանալին դրե, դուց ա եկե։ Ծախել են այդ տները թուրքին, ասում եմ։ Ու այդ նույն Բարանը անմեռոն, Չաթլախլու գյուղի 22 վերբովկա ռսի գերոյների սերունդները, այդ բոլշևիկ, եկել են եղու բրինձ են պահանջում, Քոչարյանի հետ պետության վրա են հարձակվում։ Մի րոպե, ընկեր, Նիկոլը չի ուզում ա մերը տլի վարչապետուհի կամ վարչապ։ Ինձ հետաքրքիր, դու իմ պետության վրա ես հարձակվում, այ տավար։ Հիմա Հովհաննեսյանը վրեժխնդրություն ունեցող կարող է թեթև աբիժնիկությունը նստվածք տված ըլլի, պարոն վարչապետ, իրա հին Երանոսյանագից բլոտ խաղալով։ Особое внимание, էլի։ Մինչև 26 թվի ընտրություն ես պետության հետ եմ կայնում։ Գլուխդ որ պատին ուզում ես խփի։ Պարոն Անդրանիկ Քոչարյան, մեր զրույցը չեմ ընդլայնելու, չակերտները չեմ բացելու։ Ինչու ես բերել FSB-ն նստացրել դեմս, պատիվ ունեմ չունեմ ճղված տռուսիկներին, մեր փակ նիստի ժամանակ դու անպատասխանատու եւ անփույթ բան ես արել։ Դրա համար ես չեմ ընդլայնվել։ Հիմա Վիլենի հետ կարող եմ միտեղ պիվա խմելուց կիսվեմ։ Բայց ձեզ հետ այլևս ոչ, պարոն։ Վտանգավոր երևույթ ո՞րն ա։ Վտանգավոր լինելու կարիք չունեք, ոչ էլ թուրքը ծախս անելու, արա, երբ ուզի մտնի գուլիատ անում հելլմա։ Հայկական սեմուշկեն էլ առնում չրթելով, հայերեն խոսալով, էդ մեն մի կողմից հետամտնում սահման։ Պարոն Աբբազ, ո՞ւր են երեխեքը։ Բե կանգնեցրա դեմդ զգաստ մի հատ։ Փաշինյան։ Ասա ես դիտել եմ, գտեք այդ վիդեոն, արա։ Արագացրեք, ուղարկեք Փաշինյանին, պարեկային բազայի դասընթացը ուղարկի իրան։ Կրթությունը նորաձև է, պարոն վարչապետ, պիտի կարդան։ Ամեն մի ռսի ոտք դնելուց մի նոր ծաղկափունջ ա ծաղկում, սունկի նման աճում մեր վրա։ Բա, պարոն Բաբաջանյան Արման, սրանց դե պոզավոր տեղացի են, yerli bilirsin, հա, կարացել են համոզեն, կարկառուն ախպեր, քեզ էլ են համոզել, թե դու կարող ա մի քիչ էլ հրացու ընթացք տված ես, որ Անդրանիկ Դովլաթյանը ուրիշի գործակալն ա։ Մենք չենք կարող առերես չզրուցել սրա մասին, է։ Ես իմ հոր տղեն եմ։ Մի քանիսիդ նման տնփեսա մարքսիստ աներոջ դաստիարակությունը չեմ, արա, ազգի տղա եմ, պիտի խոսենք։ Շիրինյան, դու էլ։ Ձեր սառած, սարցրած տոլմեքի, Հմեկ Մեհրաբյանների շոյին, տակը ով էր գրողը գործակալ։ Մորտը ռուսիկի մեջ էլ պահկվի, հանելու եմ բերեմ։ Պետք է պատասխան տաս այդ խոսքի համար։ Հիմա ես պիտի անդրադարձանեմ մեզ հետևորդ եւ ԻՊՀ-ի գաղափարակից մեր հայրենակիցների հարց ու փորձերին։ Երեխեքը արդեն տանն են, ջան, շատ լավ է, բարի, ուրախ եմ, բայց ճանապարհ չի որ տանեն։ Հարց, հարց, Զարինե Հարությունյան, քույրիկ ջան, հարց։ Քանի հատ գերի ունեմ, քանի հատ ա գնացել եկե, ես իմ ինչ են եղել։ Այդ երեխեքի մի հատ նախ առողջապահություն տանեն, ստուգեն, բան չէ, հա։ Հարց։ Քանի հատ յաշմա ունի Աբազը, որ բերեկցել ա նախրի հետ գոմը, որ արած են։ Թուրքի յաշմա քանի հատ ունես։ Հարց։ Քանի հատ թուրք զինվորական ունես կալանավորման կենտրոնում։ Ինչի՞ չունես անհայտ կալանավորման կետ։ Դու բանակ ես։ Նիկոլն ինչ գործ ունի դրա հետ։ Պարոն Արմեն Գրիգորյան, սա ոչ թե աղետ է, սա քրեական անփութություն է, որ ամբողջ ազգին կխառնեն իրար, Կրեմլու քաղաքական զորքը խոսելու եւ պետության վրա հարձակվելու ինքը Կրեմլին, սենց առիթները օգտագործելով ապստամբություն կհանի, վաղը զինել, որն արդեն զինել ա դրանց։ Լսում ես ինձ, Զարինե քույրիկ, էդ ընդդիմություն իբր թե զենք ունի, դրա համար կոչ եմ անում, Շուռնուխ, Սոտք, Կետ, Երասխ, ուր կաք, ուր որ կաք, ուրտեղ սահման ա, Որոտան, որևէ պետության, որևէ ուսադիր պետք է հարգեք, նա է աբսոլյուտ կարգը պահողը, բայց որևէ մեկին, որևէ գրամ բարութ ու պատրոն չտաք, զենք մի տվեք, պահեք զենքը։ Ես չեմ հասկանում, դուք հասկանում եք ինչ աստիճանի ենք խայտառակվում։ Մոտավորապես։ Մոտավորապես։ Օրինակ, երեկվա վրա կոչ էի արել, լսարանի քանի հազարն էր Բաբաջանյանենց հավաքին ներկա, եվրոպական ու հայկական դրոշով։ Դա գիտեք ինչից է։ Պրոժեկտոր կա այդտեղ, սիրելիս, քաղաքական ուժերի, երբ դու քաղաքական ուժ ես, աջակցություն, հովանավորում եւ ֆինանսավորում եւ հովանավորումներ կա։ Կա այդ բանը։ Դեմը եւ գլխավոր պրոժեկտորը դու չեղար կարկառուն, կասի էն մեկն էլ ա անում, էն էլ ա կազմակերպ։ Այսինքն, ըստեղ երկրի փրկությունը դառնում է երկրորդական։ Հիմա չորսը ուժ եք, չէ՞։ Հանուն հանրապետության, հանրապետություն, Եվրոպական, Հայաստանի Եվրոպական կուսակցություն եւ Քրիստոնյա դեմոկրատ կուսակցություն։ Արա չորսդ միտեղ իրեք մանեթ չեք կարում դնեք սեղանի։ Չորսդ միտեղ։ Գոնե 400 հոգի չեք կարում բերեք։ Պրոժեկտորը գլխավոր, ով կտանի հմեք։ Եւ ումը կդիտարկի Եվրոպայի բադրջան աճեցնելու ձևը սովորացնող գրանտը։ Էս եք դուք։ Դուք էս եք։ Ես պահանջում եմ, քթեք ախպեր, էջից վրա պետք է լինի պարեկային բազա, մի հատ դրեք վարչապետի դեմը, էդի վեկալ որպես քարտեզ, գնա սահմանապահ զորքերի հրամանատարներին ասա պարեկը ոնց ես իրականացնում։ Երկրորդը, ասա Դովլաթյանն ասում է, ինչի է կուշկա ելե, խաշլամի կաստրուկ դրե, Վարդենիսի բանակայինի կորպուս։ Հո դու ղազ չես, ախպեր։ Դու 4 հոգիանոց կրակային թիմերով այնքան աներևելի պտի լինես, որ գոմի օչխրներն ու չոբանի շունը պտի չջոգի դու որտեղ ես։ Պարեկային բազա, չէ՞։ Էլ չեմ հոգնելու։ Ինքը երբ պետք լինի թուրքը, եղբայր, երբ պետք լինի, ձեզ մի հատ բզում իր դակազատն անում ա, որ դու ասլը ղուլախ դանգալախ ես։ Աստված օրհնի ազգս, հայոց պետականությունս, մենք պահանջում ենք, որ մեր պետությունը, նայեք, տեսեք, նայեք, մի մեջ բերում անեմ, էլի, ես Արտակու լֆիկի նման յարմրկաճի չեմ, Սարից Ամոնու մաղ ծախող, ես հայկական բանակայինի մարդ եմ, բանակի մարդ եմ։ Եղավ, մենք պահանջարկով ենք հանդես գալիս, այս հարցը դրեք դեմը։ Տարեք, հասցրեք տեղ։ Մենք դիմում ենք տալու, որ մեր գործունեությունը, մեր մասնակցությունը պիտի տեղի ունենա։ Գերատեսչյանը հարցրեք, գիտեք ինչի, յարմրկաճի չեմ ես, ախպեր։ Իմ պետությունը քառորդ կանտերի չափ ապրանք ա եկել, վրաններ, հագուկապ, տակտիկալ գիր, ինչ կա չկա, զինվորական։ Փոխ վարչապետը որոշումը առետ արել է մաքսային ծառայության տղաների դեմը, աղջիկների դեմն եմ դրել։ Պետությունը ուսադիրը վրեն մաքսային ծառայություն նայել է, այո, դուք ազատված եք մաքսային տուրքերից։ Կոպեկ սենտ չեմ տվել պետությանս։ Կարող է պետությունը Գերմանիայի բյուջեն ունի այսօր, թե Փարիզի։ Սենտ չեմ տվել, ինչ նպատակով, պարոն վարչապետ, որ բացառապես անվճար ռազմական ուսուցում եւ տրեյնինգ է հողի վրա։ Ախպեր, մի օր, մի ժամ 50 րոպե գրատախտակի դեմն էիր, 3 շաբաթ պիտի դուրս աշխատես այդ լեկցիայի վրա։ Սրանք սաղ օրը կոֆեն ձեռը, միկրոֆոնի դեմն են զինվորական։ Որպեսզի իմ գործունեությունը ծավալեն։ Հիմա փոխ վարչապետի որոշումը եւ իմ Ամերիկաներում գտնվելը նշանակում է ես պրավալ եմ տվել իմ գործը։ Հանունում պապկես կորցնող փոխ գնդոյի, թե արծրունու էդիկ պայցիկ աբիժնիկ ձեր ստախոս կոմենդոսի պիոներների արա։ Ասում եմ շատ կտանեն, երբ պետք լինի։ Սյունաց պաշտպանություն Սյունիքում չի, դանգալախ։ Ուրեմն ես, եղբայր, փոխ վարչապետ նշանակում է երկրորդ մարդը երկրի։ Ինձ որոշում ա տվել այդ մարդը, պետական, համարով իրա։ Բարեգործ հանձնաժողովը կնինքը խփեց, ստորագրել է։ Դվլաթյանի արած գործը բարեգործ է։ ԻՊՀ-ի Պաշտպանություն Հայաստանի համաքրիստոնյա պաշտպանողական միություն։ Առ ախպեր, կոպեկ տալու կարիք չունի։ Բա Նիկոլը քու համար ռազմահայրենասիրական ցռան վերգոներ։ Սրանից ավելի ինչ անի, որ դու ծառայես հայրենիքին։ Պարոն փոխվարչապետ եւ պարոն վարչապետ, երբ ուզի նախիրով կտանի սրանց օչխրներին, երբ ուզի բաևոյ զաշիտնիկի մեջ դրած մագազիններն էլ կհանի լիքը, ավտոմատը լարած, օչերետի վրա դրած կդնեն, բե, կելլեն կեթան գերի։ Գիտի ինչ անում թուրքը։ Թուրքը չի սպասի, որ դու գաս մտնես։ Թուրքը անընդհատ է մշակում, ոնց գերի տանի, երբ կմտնի, երբ դուրս կգա, որտեղ է բարակդ, որտեղ է հաստդ, այ հաստ կաշի գլուխ։ Դու ինչ ես մշակում։ Հանկարծ չասես պետական գաղտնիություն, YouTube-ով ցույց է տալի Նախիջևանում, պակիստանցու հետ ինչ անում, այ կախագանչ։ Ինչ Նիկոլ։ Ինչ ես լրատվական այն Շուրիկ Մարտիրոսյանի ֆակտոր fucking mocking բաներին ուղարկում, հա, թուրքերին շնորհավորեցիր, երկու երեխա են տարե։ Էդ դու ես շնորհավորում թուրքին, այ լաչար։ Հենց այդ արարքովդ։ Ես պիտի կոչ անեմ բոլոր հասկացող հայրենակիցներիս։ Միաբանված պիտի լինենք, սիրելիս, հուլիսի 4-ի մեր հավաքի տեղը, հիմա ես ասում եմ Էջմիածին, Կոմիտասի հրապարակ, բայց մի րոպե էլի, ստրատեգիկ պետք է լինի։ Կներեք, պարոն վարչապետ, վիրավորական չհամարեք, որ Գարոյի փարաչեն կպնի, այսպես դիպչի էլի թեթև Փաշինյանի գալուստիկին։ Աստված օրհնի ազգս, հայոց պետականությունս, Գարեգին Բ. Պոռնիկ։ Գրած է ավետարանի մեջ այդ բառը, դու խախտել ես կուսակրոնության կանոնը մի քանի շերտերով, բիզնեսմենություն ես արել, ըստ թարգմանության դու պոռնիկ ես, հավատքի հողի վրա կանգնած։ Դա խուլիգանություն չի, պոռնիկ։ Գարեգին բե Արշակ Սրբազանիդ վեկալ, որ ուղարկել է իր կոյրունի կնգածոցը, ու հավաքվեք ու հայդա, աղբորդ տղու մասին ա խոսքը Գարեգին։ Դու էդ լպիրճն ես։ Դու իմացությամբ ես արել էդի։ Արա, եթե մեկը իր աղբոր տղու տունը քանդելու վրա կուրսի ա ու մի բան ավելի ա քսի տալի, բայց ինչի պտի էդի անի։ Դա էլ ձեր ներքին եզրաս մանկաբռնաբար խոհանոցն ա։ Եթե կոյրունենց բանենց հարցնեք, ես չեմ ուզում շփվեմ իրանց հետ։ Իրանք Պոզաբալյանի սպանությունն են ծածկադմփել։ Բայց եթե հարցնեք, օրինակ, Եզրաս հոպարը, որ գալիս էր, բան ոնց էր, գլուխը կկախի, կհիշի մանկությունը։ Սխալ ձևի էր, չէ՞, շոյում սիրում բոլորիդ։ Երևում ա, մանկապիղծ։ Նաթարին նանար եք դրե անունը, այս սոթոմական, այդ տեղացի շուն։ Բայց ամենագլխավորը, պարոնայք արդ քաղաքական պարազիտներ, եւ եթե դուք ուզեիք, եթե դուք մի հատ իմ հետ կապվեիք, դու գիտես ինչ կկատարվեր այդտեղ, բգոենք մատները կկծեին, կասեին՝ «Արե, էս ուր դու ես քանը»։ Գյումրիում, պարոն Բաբաջանյան, Գյումրիում այդ Բարսեղյան, այդ գրագետ մարդը կլիներ քաղաքապետ։ Պարազիտության պտուղն ա սա, կրկնում եմ։ Բայց այդ բոլորը մի կողմ է, այդ պրծածներ։ Ավերածի մեղքը, երբ պղծությունը կանգնեց սուրբ տեղը, վայ մեզ, սև հագեք, ողբալով գլուխները ծածկած մեղայի եկեք։ Գրածը ես հավատում եմ Սուրբ Գրքի, այդ ավերածի մեղքը, երբ սոտոմական կեղտը եւ այդ ամենամութը դու կբերես Աստծո տաճար եւ պարատներ կանես քաղաքում, ինչպես Սոտոն Գոմորը։ Դա միտումնավոր հարձակման բնույթ ա կրում երկնավոր հոր ուղղությամբ։ Դա պատերազմել ա նշանակում երկնավոր հոր դեմ, հասկանում եք, նեռի ճտեր։ Ականջող դնող տղամարդ, հանի էտի։ Դա հին դարերով եկած։ Rebellion եւ ապստամբելն ա Աստծո կամքի դեմ, կնոջ ornament տղամարդը չի հագնում, տղա ջան։ Հանի։ Մազերդ հերիք ձեթես, տղամարդ մազ ինչ անեմ, լավ բան էլ էր զոնքրի թևերին չէր աճի։ Թրաշի գլուխը տանցի շարք էր, ընկեր։ Մազի դա ֆրֆր ոսկյա թել, յայլեք, մայլեք, այդ կնանիքի համար է։ Կանանց համար է։ Երբ պղծությունը Հայաստան կանգնեց սուրբ տեղը, Արմեն քահանա, քահանա հայր, օրհնե հայր, մեղա, մեղա Աստծո։ Ես գտնում եմ, որ այդ մարգարեությունը վերաբերվում է երկու տղամարդ, որ ամուսնացրիք իջման խորանի տեղը, Գարեգին Բ։ Սա նշանակում է չապտերը, բանակը մերխը հախելի արա, ինչ բանակ այ ողորմելի, լսի ինչ եմ ասում, այդ էջը թեքվեց։ Ողբամ քեզ։ Այդ էջը թեքվեց, երբ պղծությունը կանգնեց սուրբ տեղը։ Վայ մեզ։ Հիմա Գարեգին հեռացնելը հասկանում ենք, որ հավիտենականության հետ կապ ունի։ Մեղա Աստծո, սրբամաքրվելու կարիք ունի այդտեղ։ Այ մարդ Սուրբ Հռիփսիմե, Սուրբ Գայանեի քարերն ա տեղափոխել, ջարդ ու փշուր արել, վետերոկ ա սարքել, դուրսը խանութ ա սարքել, մոմերի տեղ ա սարքել, շինարար Ներսեսն ա կդրիչ։ Էս խելառ Գրիգորի տեղ են, էս չաթլաղը, կներեք։ Էդ ինչ ես անում, անասուն։ Մայր տաճարն ա դա, ասող չի եղել։ 13-14 տարիներից ավել փակ ա եղել։ Ու դրինք բացինք ժող։ Հա, հիմա էդ քաղաքական պրոժեկտորը տարան Հմեկ ու Free News։ Բայց եթե ոտքս գազից հանեմ, հոգնած էր ձեռը, այ ախպեր, ոտս գազից հանեմ, նույն ձևի պիտի կլանվի, պիտի ամեն ինչ նստի նույն տեղը։ Ընտրաթերթիկ կհավաքեն էս կողմը, յակամը, մեկամը, մեկամը, այն արտքաղաքական ուժերն էլ կհավաքեն, կբերեն, կդնեն, Արամ Սարգսյան լպիրճ կաշառակերը կգա Հանրապետության կուսակցությունը խորհրդարանում գալուստիկը մասաժ անելու։ Ես ու դու էլ քյալամի կոտ կմնանք Բորդուրին։ Ան եկեղեցի, ան կաթողիկոս, անպատկանելի, անպատկանելիության օջախ ունեցող չունենք եւ անհովիվ։ Սա մինչեւ 26 թիվ պիտի հարթուկվի։ Մեր հավաքը հուլիսի 6-ի ճիշտ վայրը պիտի ընտրենք։ Փարաչա պետական գալուստիկ պիտի քսվի իրար։ Մեր ընտրած վայրով Աստված օրհնի ազգս հայոց պետականությունս։ Վարդանանք ազգային շարժում, սիրելիս։ Մարտ տարեք արա։